Երում փաստացի ստացվում է այնպես, որ դեռևս առգրավումը չի իրականացվում եւ տեղեկություն չունենք, թե ինչն է պատճառը, որ առգրավումը չի իրականացվում, զուտ այդքանը կարող եմ ասել։ Մենք վարույթ իրականացնող մարմնից տեղեկություն չունենք, թե ինչն է պատճառը, որ առգրավումը չի իրականացվում։ Իսկ ինչ հիմքով էին առգրավում, եթե դրանք ընտանի կենդանիներ են ըստ էության։ Ճիշտն ասած, այդ հանգամանքի հետ կապված մենք արդեն դատավարական ընթացակարգերով քննիչի կողմից կայացված որոշումը բողոքարկում ենք, քանի որ փաստացի իրանք հանդիսանում են ընտանի կենդանիներ եւ որպես այդպիսին չեն կարող հանդիսանալ որևէ քրեական վարույթի առարկա, հա, որպես այդպիսին։ Հիմա դատավարական ընթացակարգերով քննիչի որոշումը բողոքարկվում է։ Իսկ մեզ ինչու ներս չեն թողնում, որ կարողանանք լուսաբանել։ Ճիշտն ասած, ոստիկանությունը իրականացնում է ծառայություն մուտքերի մոտ, վարույթ իրականացնող մարմնի թույլտվությամբ կարող ենք մուտք գործել, փորձենք հասկանանք, եթե հնարավոր լինի մուտք գործելը, կազմակերպենք մուտք գործեք, տեսնեք ձիերին, այդ թվում նաև մնացած կենդան, փաստացի մնացած կենդանիներ էլ չկան, միայն ձիերն են մնացել, որպես այդպիսին։ 12 ձի, մեկ ձի, մեկ պոնի 12, 11 ձի։ Իսկ ինչ են ասում ձիերին խնամողները, նրանք տեղափոխվելու հետևանքով որևէ վնաս կկրեն։ Փաստացի, հա, որպես այդպիսին վնաս կկրեն, որովհետև իրենց ծանոթ միջավայրում են իրեն գտնվում, հատուկ խնամք են պահանջում, որովհետև հատուկ ձիեր են որպես այդպիսին տոհմական, զուտ այդ մասով խնդիր կարող է առաջանալ միանշանակ։ Պարոն Վարդանյան, եւ հաշվի առնելով առյուծի ճակատագիրը, վստահություն կա, որ այս կենդանիներն էլ նույն ճակատագրին չեն արժանանա։ Հնարավոր է այդ անվստահության հիմքով, օրինակ, միջնորդեք ժամանակավորապես կասեցնեն իրենց ծրագիրը։ Ճիշտ ասած, թեկուզ եւ առյուծների պարագայում ամբողջ վարույթային գործողությունները սկսելուց առաջ վարույթ իրականացնող մարմնին առաջարկվել եւ միջնորդվել է, որ կենդանիները ճանաչեն որպես այդպիսին իրեղեն ապացույց, հա, վարույթի շրջանակներում իպա հանձնեն մեզ, մեր տնօրինմանը, մեր տիրապետմանը, բայց փաստացի վարույթ իրականացնող մարմինը ճիշտ գտավ, որ տեղափոխի կենդանիներին եւ տեսանք հետևանքն ինչ եղավ։ Շնորհակալություն։ Իսկ հիմնավորում ասացիք չկա, հա, այս կենդանիներին տեղափոխելու քննիչի Ճիշտ է, հիմնավորումը քննիչի որոշումն է առգրավում կատարելու, թե ինչի է հետաձգվում, այդ մասով հիմնավորում չունենք, քանի որ վարույթն իրականացնող մարմնի հետ կապ չենք հաստատել։ Փաստացի իրանք պետք է այսօր արդեն իրականացնեին առգրավումը։ Որոշման մեջ չեն նշում ինչի համար են առգրավում։ Ճիշտ ասած, ես որոշման հանգամանքները չպարզաբանեմ, քանի որ նախաքննական գաղտնիք են իրենք համարվում, զերծ կմնամ։ Շատ շնորհակալ եմ։ Մի հատ հասկանանք ինչա հնարավոր կլինի ներս մտնելը։ Հա, հա, ոչ մի խնդիր։ Հա։ Ստեղ են։ Ստեղ են։ Մեքենայի մեջ են։